Այստեղ հավաքված մարդիկ ոչ միայն հավաքվել են իրենց սատարում ու աջակցությունը հայտնելու Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանին, այլ նաև իրենց վերաբերմունքը հայտնելու Հայաստանի Հանրապետության անվտանգության երկարամյա երաշխավորին։ Մեր երագույն գլխավոր հրամանատարի նկատմամբ այս պահին իրականացվում է շինծու քրեական գործ, որի նկատմամբ մենք մեր վերաբերմունքը բազմիցս այսօր կհասցնենք արտահայտել։ Նախագահ! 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 Երբ տարածաշրջանում լարված իրավիճակ է, երբ Արցախյան հիմնահարցի քննարկումները բերվել է կիսաբաց լուսամուտների մակարդակի շոուի, երբ հակառակորդները համարձակվում են քնձի ծախ տալ մեր երկրի ներկայացուցչի մեր կողմից բանակցողի ցանկացած ասացին, և այդ նույն մարդը չի համարձակվում որևէ միջազգային ատյանում վերջապես արտաբերել, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, և այդ իրավիճակում ինչ են որոշում անել մեր իշխանությունները, որոշում են շինծու քրեական գործ սկսել Հայաստանի Հանրապետության 2 նախկին նախագահների, Արցախի հերոսների նկատմամբ։ Նման վիճակը չի կարող հանդուրժվել ժողովրդի կողմից, և ժողովուրդը իր գնահատականը սրան վաղուց արդեն տվել է։